Լուսինե, ասա, ինչ եք մտածում, ինչ եք կարծում։ Մոռացա դեր։ Մոռացա։ Սիրում եք բարել։ Ահա։ Ես կարծում եմ, որ տղաներով սիրում եք բարել։ Ահա։ Իսկ աղջիկները եւ տղաները։ Իսկ դուք կարծում եք սիրում եք բարել, հա։
Հարությունյան Ռուզաննա։ Տատիկին դիպլոմ, արձանել պետք է տատիկների համար պատասխան, բայց դա թողեք 10-րդ է դրան։ Ռազայան քնար։ Մակա ջան։ Էնջել Նազարյան։ Հապի ջան, Եվգենիա ջան։ Ազայան իսկուհի ճան ճան։ Ազայան առակսյա ճան։ Ավետիսյան կնար ճան։ Հրիպսի մեջ ճան։ Մարկոսյան նարինե ճան։ Գրիգորյան Աննա ջան, Գաբրիելյան Մարինե ջան, մեր տատիկներ միշտ մեր հետ մասնակցել է, մեր ընկերն է մեր տատիկը, Վարդանյան Կարինե ջան, Լուսինե, Ինչիան, Ուրաբյան, Ուրաբյան Լուսինե ջան, Ազատյան Նունե ջան, Ավոյան Լուսինե ջան, Գևորգյան Մերինչկա, Էլի Մեր, Ջանու ջաննա, Պետրոսյան, Ծովինար ջան, ձեր երեխաների պատրաստած նվերն էր ձեզ համար, իհարկե դուք լավագույն եք ձեր երեխաների համար, մեր դպրոցի համար, միշտ ցանկանում եմ, որ այդպես լավագույնն էլ մնար, շարունակենք երեխեք ջան։ Միս Կոստանյան, բայց ձեր նվերը ճիշտ է, դուք բոլորին դիպլոմաները տվեցիք, բայց դուք անձեռն չեք մնացել, անմասն չեք մնացել, այլ մեր Միս Կոստանյան։ Սա լավագույն գնահատական հրաշակերտու համար։ Եվ նվեր իհարկե դարձ ասում։ Այդ դա իմ տղենը լինձ տողտա։ Այդ կայն չէ դրա մաչիկը։ Ոչ կինը։ Վասան վերկան վերջու խոսկերը ասում Միս Լավագույն է, ես բարձ պետքա բացեմ, մի ռոպե, սա իմ ծնողները նոր տարվան ինձ նվիրել է իմ վզնոցը և ականջողները, տենց շարունակությունը գնում է։ Բայ, բայ ջան, բայ նու անի։ And at the end of our holidays, like green tea and this very tasty gift. There are 12 magic bubbles on it. There are 12 things of the zodiac. Help yourself. Այսը մեր տորնի ամածին կխմեց է, եկ կհանտեսեք մի համեր տորդ, որը կոչվում է սիմներ, ներ համեր տորդի վրա կան կարտերով արձիպանեք ձեր, որը կլորդանշում են համաստեմ
մայրության 12 նշանները։ Այս տորտը մեծ Բրիտանիայում նշվում է մայրության խորհրդանիշը։ Սիրելի ծնողներ, բանի որ բարի ժամանակ հիմա կկտրենք դա։ Քանի որ սիրելի ծնողներ ջան, մեր բարի ժամանակ էլ ենք մենք պատրաստել նվեր ձեր համար, ուղղակի էկրանի համար ենք պատրաստել, այսօր չստացվեց էկրանը, ես հիմա կդնեմ, դուք սա էլ կնայեք։ Մնացել է։ Վայ! Վայ! Մնացել է։ Մեր երիցուկը։ Ellen.
իս փոխվեց։ Սիրելի ծնողներ, մենք էստեղ ունենք նաև երիցուկ, որտեղ գրված են շատ գեղեցիկ խոսքեր ձեզ համար։ Հիմա կտեսնենք աշակերտները մեր երեխեքը որը կփորկեն և էլի կնպիրեն ձեզ։ Սպասեք, ես ձեզ օգնեմ, լավ։ Նորաձև, Միլենի մաման Նորաձև, հետևից փաշը, գերասը է, լրը համա պատասխանում ենք, կենսուրա, շորս կեղտեմ Thank you.
գիտեմ։